نه آخبرت لابس ما بیدو تخوخت تم مزارم تم تخوخت اسا تو داکومنت نتن ساکم تو ساکنو اتمه گا آلا هوپا کم یز کو آخبر نه ما اسا تابوت هم جیرو یا همه آسا چی گیده مده لیوان دانو سن گتن مسا بو بانه گرن کاسن ورده داب میخم سن گیدی با ایمان هم Բավոս չեմ կարա, համարն ունես տրենց կի։ Սո ես աստեղես պոգմենք աղբրես, նա հարցերը կլուծեն։ Ապսը ջուր մուր ուզում ես կա ջուր, հենա կողը ջուր կա բանով, հետե պետք կա կարան տամ։ Բաբիրոս ուզես ասակը վարեմ կտամ, հենց մրսես է տարձալը կասես կթեն վրե, սա քոնը, հեսա թե թղթերն են այդում են, կայն տարեկան են։ 19 ծարավ է։ Ես եպ հայել ես, երեկ չեմ ծորը։ Հանցի տասութին։ Նա վեսա թոտ խտեր պադրաստի պորգում ենք ասում։